Այսօր Նինոս Մինդայ մուլտիպարտիտի գենդերային հավասարության և զբոսաշրջության բաժինը կազմակերպել էր փոքրիկ հանդիպում բազմասավակ այն մայրերի հետ, որոնք լույս աշխարհ են բերել 6 և ավելի երեխաներ։ Հանդիպան ներկայ էին գտնվում Նինոս Մինդայի քաղաքապետ Անիբարտ Մոսոյանը, մշակույթի ծառայության պետ Ժորա Սնախչյանը և այլ պաշտոնատար անձինք։ Մեր գենդերային հավասարության և տուրիզմի բաժինը կազմակերպել է փոքրիկ հանդիպում բազմասավակ այն մայրերի հետ, որոնք ծնել ու դասիրակել են 6 և ավելի երեխա։ Նրանք 8 են շրջանում, մենք սրտան շնորհակալ ենք ձեզ, շատ ուրախ ենք, որ դուք շնորհակալ եք մեզ, կարծում եմ, որ առաջիկայում նման միջոցառումներ ավելի խոշորամասշտաբ կլինեն, որտեղ մենք պատրաստ ենք մեր ղեկավարության հետ անել ամեն ինչ, որպեսզի խրախուսենք մանկացնությունը, որ ժավախտը մարդաշատ լինի, որ այս երեխա և վրաց բնակչությունը աճի, ամրանա մեր սարերում, որտեղ օրեցօր փոխվում է մեր մունիցիպալիտետի տեսքը։ Կառուցում են ճանապարհներ, գազ ունեն, ճրագներ են շինվում և վերանորոգվում, արդեն ապրելու տանելի պայմաններ կան, և այդ պայմաններում արժե, որ ընտանիքներն ամրանան, բազմաթիվ երեխաներ ունենան։ Ես շնորհավոր եմ ձեզ, ուրախ եմ, որ ձեր օրը շնորհավոր լինի, ձեր բալիկներին Աստված պահի, և մեր սրտի ցանկությունը մեկն է, աշխարհում լինի խաղաղություն, որ ձեր բալիկները կարողանան դառնալ արժանի մարդիկ մեր պետության, Վրաստանի և մեր ազգի համար։ Ողջ լինեք, շնորհավոր ձեր տոնը, սիրելի մայրիկ, բազմազավակ մայրիկ։ Իհարկե, հերոս մայրիկ։ Ներկայ են գտնվում 8 բազմազավակ մայրեր, նրանց համար մունիցիպալիտետի ղեկավարները մայրերի տոնի կապակցության պատրաստել էին փոքրիկ նվերներ, և քաղաքապետ Անիբարտ Մոսոյանը հատուկ զրույց ունեցավ մայրերի հետ, լսելով նրանց խնդիրները։ Ես միանում եմ պարոն Սնախչյանին, ուզում եմ շնորհավորել, մարդը մեր ամիսներ, կանաց ամիսներ, ամենով կարելի է շնորհավորել, բայց հաճելի տեղներով ոչ թե միայն մարդին, այլ ընդհանրապես տարվա 12 ամիսն էլ լինենք շոյված, լինենք միշտ ուշադրության կենտրոնում, իհարկե, իսկ այն մայրիկները, ովքեր որ այսօր մեզի հույր են եկել, իրոք իրենց ես համարեմ, որ հերոս են այսօր հատարության։ Ուզում եմ իսերտ է շնորհավորել մեր մունիցիպալիտետի անունից, մենակ միշտ այսպես գեղեցիկ, թարմ և ամենակարևորը կարողանակ դաստիրակել այնպիսի երեխա, այնպիսի սերունդ, որ տարիներ անցնի մենք էլի ունենանք այսպիսի հանդիպումներ, դուք ունենաք մեզ ասելու շատ բան ձեր դաստիրակած երեխեքի մասին, որտեղ մոր ամենաառաջնային հպարտությունը առաջնային է, որ կարողանա դաստիրակել իսկական մարդ, պիտանի մարդ ժողովրդին, հասարակությանը, երկրին։ Ամենակարևորը դա։ Էլի եմ շնորհավորում, առողջություն, հաջողություն, միշտ երջանիկ և միշտ հմայիչ մենակ։ Сегодня честь Международного женского дня 8 марта мы организовали встречу с многодетными мамами. Выбрали так, 6 и более детей, потому что 4-5 – это достаточно много таких семей, а больше 6 – очень мало. Пригласили 8 мам и решили подарить им такие подарки, которые в многодетной семье быстро не разобьются, не сломаются, останутся им надолго на память о сегодняшней нашей встрече. Подарили, я думаю, что наборы им понравились, они будут им пользоваться и каждый раз вспоминать вот эту нашу встречу. Самое главное в нашей встрече что было? То, что наш муниципалитет все-таки не забывает о многодетных семьях. Стараемся как можем помочь им, что-то подарить, обратить внимание, чтобы они знали, что они не обделены вниманием со стороны руководства нашего района. Были здесь у нас начальник нашей службы, мэр нашего муниципалитета, поздравили, сказали теплые слова. Я так думаю, что некоторые просьбы матерей, которые здесь были высказаны, не обойдутся без внимания. Будет уделено внимание, и о чем они просили, все это будет для них предоставлено.
Գանձայգյուղի բնակչուհի Վարդուհի Ղազարյանը 12 երեխային մայր է։ Նա ուղղակի ապշեցրեց իր կանացի տեսքով և բազմազավակ մայր լինելով։ Վարդուհին նշեց, որ եթե Աստված պարգևի երեխա, նա նորից լույս աշխարհ կբերի։ Ունեմ 12 երեխա, Գանձայգյուղից ենք, այսօր արժանացել ենք ուշադրության, նվերներ ստացանք, շատ շնորհակալ ենք ուրի համար։ Ինչա շնորհակալ ենք։ Մեծը քան տարեկան է։ Մեծը 19 տարեկան է, այսօր ծնունդն է։ Բանակում է ծառայում, փոքր է 4 ամս կան, Աստված կամենա կեղնի, թո Աստու կամք ներնի։ Շնորհակալություն այսպիսի գեղեցիկ միջոցառում կազմակերպելու համար, շնորհավորում եմ բոլոր կանանց այս գեղեցիկ տոնի արդիպ, ցանկանում եմ նրանց առողջություն, երջանկություն և համբերություն։ Քանի երեխան է։ 6 երեխա։ Մեծ քան տարեկան։ 13 տարեկան։ Փոքր։ 2 տարեկան։ 4 աղջիկ, 2 տղա։ Այդ կանել օգնություն չենք ստանում, իշքան դիմել ենք, ոչինչ։ Ծնելության էական ավելացման միակ ուղին դա պետության կողմից հետևողական և նպատակային աջակցությունն է ընտանիքների, մասնավորապես բազմազավակ ընտանիքների։ Ընտանիքը պետության ու հասարակության հիմնական բջիջն է, որին պետք է աջակցել և ուշանդակել։ Դա